Իրավապահների թիրախում այս անգամ հայտնվել է հակակոռուպցիոն դատարանի դատավոր Տիգրան Դավթյանը։ Դեռևս Գրիգորի Խաչատուրովի կալանքը մերժելուց հետո տեղեկություններ շրջանառվեցին այն մասին, որ գործող իշխանությունը, որը բավականին ծանր էր տարել Խաչատուրովին չկալնավորելու որոշումը, պատրաստում է գլխավոր դատախազության միջոցով որոշակի գործընթաց իրականացնել դատավորի նկատմամբ և, ինչպես հաստատվեց, առանց կրակ ծուխ չի լինում։ Մամուլում ավելի վաղ արդեն տեղեկություններ շրջանառվել են, որ գլխավոր դատախազությունը գրություն է ուղարկել ազգային անվտանգության ծառայություն գործավարական կարգի ենթադրյալ խախտման համար Տիգրան Դավթյանի նկատմամբ քրեական որույթ նախաձեռնելու նպատակով։ Փաստինֆոյի տեղեկություններով հակակոռուպցիոն դատարանի դատավոր Տիգրան Դավթյանի աշխատակազմի մասնակցությամբ 3 ԱԱԾ-ում արձակնություն է եղել, որը բավականին կարճ է տևել։ Տիգրան Դավթյանը դեռևս չի հարցակնվել։ Ի դեպ, իշխանություններին ոչ այդքան հաջելի որոշում ներկայացնելուն հաջորդած դատավորների նկատմամբ այդ թվում քրեական հետապնդումները այլևս դադարել են արտառոց դեպք համարվելուց։ Հիշենք Երևան ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի գործը, երբ նրա նկատմամբ հետապնդումը հարուցվեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչայանի կալնավորումը անազատության հետ չկապված խափհամամիջոցով փոխարինելու և գործով ՍԴ դիմելու որոշումը կայացնելուց հետո։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշյանի գործը, որի նկատմամբ քրեական հետապնդում հարուցվել էր լեգենդար հրամանատար Աշոտ Մինասյանին կալանքից ազատելուց հետո, Նիկոլ Փաշինյանի աջակից Նվեր Մկրտչյանին կալնավորելու որոշում կայացնելու համար, թե Դավիթ Գրիգորյանը, թե Բորիս Բախշյանը իհարկե արդարացվել են, սակայն դա ամրագրող դատական ակտերը դեռ օրինական ուժի մեջ չեն մտել, ու այդ դատավորների լիազորությունները շարունակում են մնալ կասեցված, ավելին նրանք ուղարկվել են դատավորների ռեզերվ։